Ori mart că așcar nu și ala ca asta, nu? Martel că elele și ala că nașcari. Na, ori elele și ala că nașcari, așcarul mi erpec tați teh ci cânu. Tu gidi te het, e ure gânum, mereline anart sunt claris, hoschi vrea sut, sut, țițahom, het dinj lăstați, nardie chahom, harki eraz de cum sut, tanul talis, verițe naium țați rum ca îngnații. El pec, cina ium, nerchev îngații, verev ca îngnații, աղջկան, որդուն, սիրուն անգամ ու քարտուղարին ոնց է քսմսվում ու շոգորդում, որտեղ մի պատար չահ ու յուղալի կանգնացի, այնտեղ նա երկյուղալի հեշտ զրպարտում է, երբ տեղն է գալիս, նույնույն հերցությամբ էլ իր մեղքն է գալիս, ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, հարազատ մորից ու որդուց ավել աշխարում, նա իր աշխարն է սիրում, սուտ է, նա ընտեղ իր շահն է սիրում, ամենիչից շատ, ամենիչից վեր, մեր կյանքն է սիրում, մեր նորն է սիրում, սուտ է, նա միայն իր փորն է սիրում, ամենիչից շատ, ամենիչից վեր, գաղափարական, իր հորն է սիրում, սուտ է, ոչ հորը, ոչ մորն է սիրում, թանկ չէ, ոչ որդին և ոչ էլ, թորը, ամեն ինչի չատ, ամեն ինչի զվեր, սիրում է կյանքում նա իր աթորը, աթորն է սիրում, ու դրան տիրում, ցանկացած գնով բարձրանում է վեր, ուզում է թրչել նա առանց թևեր, անվերդ սողալով առաջ է գնում, գնում է այսպես, ու տարես տարի, ելում է այսպես, շալակն աշխարի, ուրը մարդ կա, աշխարն է, շալակած տանում, Martel, care e lele, și-a lăcnășat.